Ամանորին ընթառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Venus Electronic խանութ սրահներում։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն ձեր ներկայության համար։ Ես մի հարցում Տիկին Զորաբյանի հետ համաձայն չեմ, որ ասեց սորոսական падգամավորները։ Ժամանակն եկել է, որ մենք հասկանանք, որ падգամավոր եւ մանդատագիր դրանք տարբեր բաներ են։ Ճիշտ է։ Մանդատագիրը դա ընդհանրապես որ մանդատը վեկանում գալիս է Բաղրամյան 19-ը, ուղեղին enter անում, խփում է Բաղրամյան 19-ը, թե ինչի համար է գալի, ինչ նպատակով ինքն էլ խաբար չի։ Իսկ падգամավոր այն մարդն է, որ ժողովրդի խոսքը հասցնում է իշխանությանը, որ մասնակցում է ժողովրդի կյանքի բարելավմանը։ Եվ ես այս վերջին արհավիրքից հետո հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ես մեծ հույս ունեի, որ գոնե իշխանությունը կսթափվի, մասնավորապես հենց վարչապետի պաշտոնը ծանրաբեռնող Նիկոլ Փաշինյանը։ Եվ սկսեն առաջնայնությունները մեկը մեկից տարբերել, երկրորդականից, երրորդականից։ Տեսեք, Տիկին Զորաբյանը շատ իրավացիորեն ներկայացրեց այս վիճակը։ Այսօր ես հիմա ստեղից պետք է գնամ, չկոնկրետացնեմ, որ այդ պաշտոնյայի հետևից չընկնեմ։ Խնդրեմ այդ պաշտոնյային, որ ինքը արագացնի 70 օր արդեն անհետ կորած, մահացած եւ ծնողների միջոցով Հայաստան տեղափոխված դիակի ԴՆԹ-ի իրականացումը, որպեսզի կարողանան թաղումն անեն, դες մարդը արդեն այն վիճակին է ծնող, ասում է ես երևի ավելի շուտ մեռնեմ, քանի մեր երեխու դիակը կգա իմ տուն։ Սրա մասին պետք է մտածի Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ հասկանում, մենք վարչապետ ունենք, թե բրոկեր, օրը մի տարածք հանձնում է։ Սա ինչ բան է։ Վարչապետը պետք է այսօր ընկածելի էսկոմ, ենկոմ, այդ հարցերը լուծի, այսօր ձյան տակ մնացած երեխեքը հազարավոր երեխեք կան։ 5000-ից ավելի զոհ ունենք, այսօր մարդիկ վշտից չգիտեն ինչ անեն։ 10,000-ից ավել մենք հաշմանդամություն ունեցող երեխեք ունենք։ Նրանց կյանքը ոնց է ծրագրվելու, նրանց ռեաբիլիտացիայի համար ինչ գումարներ են պետք, սրա մասին պետք է մտածի եւ պարզվում է ոչ։ Ինչ եք խոսում, հետ էր մնացել պակաս։ Մանհետ կորածների մասին էլ չասեմ, ռազմագերիների մասին։ Դուք պատկերացնում եք դա ինձ ծանր զգացողությունն է, որ մարդը գիտի, որ իր երեխեն, իր եղբայրը, իր ծնողը թուրքի ձեռքին է։ Այս ամեն ինչը թողած, ինչի մասին է խոսքը։ Ամենակարևոր գործը Տիկին Զորաբյանին մարդու իրավունքների պաշտպանի իրավունքների հանձնաժողովի մշտական հանձնաժողովի նախագահի ռիազորություններից զրկելն է։ Լավ, հələ մի հատ պայմանականորեն ես չեմ էլ կասկածում, որ այսօր իրանք կողմ են քվեարկելու, որովհետև իրանք ոնց կարան չանեն տիրոջ ասածը։ Բայց մի պահ պատկերացնենք, թե Տիկին Զորաբյանը հեռացվեց այդ պաշտոնից։ Այն ինձ գիտեք ինչ է հետաքրքրում։ Ես ուզում հասկանալ, էլի, ով է լինելու Տիկին Զորաբյանին փոխարինողը։ Ժողովուրդ, երդվում եմ մեր համագործակցության ժամանակահատվածի անաղարտությամբ, հավատացեք, այդ կարգավիճակը Տիկին Զորաբյանին ավելի շատ գլխացավանք է բերել, քան ինչ-որ օգուտ, եկամուտ, այն ինչ-որ ինքը արել է եվրոպական ացիաներում, սրանց այս քայլածներից ո՞ր մեկն է անելու, ես ուզում եմ հələ մեկի վրա մատը դրեք, ասեք, այս ինչան, այս ինչ։ Էթում այնտեղ խայտարակ են անում, բուֆետներից դուրս չեն գալիս, զվարճանքի վայրերից, ստեղ էլ իհարկե բուֆետներում հիմնական հաստիկակազմի մեծամասնությունը իրանք են։ Հա, կամ Տիկին Զորաբյանը իր պատգամավորական գործունեության ընթացքում միշտ եղել է բոլոր իհարկե շահառուների օգտին, բայց հիմնական իր աշխատուժը նաև վատնել է, ծախսել է, գնացել է ձմեռ, ամառ, աշուն, գարուն, չգիտեմ, այդ քրեակատարողական հիմնարկներում զբաղվել է պատիժ կրող անձանց, ձերբակալվածների, կալանավորվածների իրավունքների պաշտպանությամբ, ակտիվորեն համագործակցել է մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում եվրոպական բոլոր կառույցների։ Սրանցից մեկը դուխ կանի, եթե մտնի բան, այդ թեկուզ դուխով գլխարկով, քրեակատարողական հիմնարկ, ես արդեն պատկերացնում եմ դե իրաց այդ ինչ կկատարվի։ Բայց աշխատանքի վրա, ասես կուրորեն ցեխ շպրտել ու կանգնել, ասել որ դուք չեք համապատասխանում, դուք այս հələ իրանց արտահայտությունները վերլուծեք։ Ես մի բան ասեմ, եթե գործադիր իշխանության ղեկավարը արդարադատության համակարգի աշխատողների, այսինքն դատավորներին, որոնք պետք է լինեն անկախ, դատավորներից միշտ ասել եմ, սրբապիտ դատավորների մասին չի խոսքը, խոսքը արդարամիտ, արդարագործ դատավորների մասին։ Այդ մարդիկ աստծո գործ անում են երկրում, աստված վերևում է մարդկանց ճակատագիրը որոշում, դատավորները երկրային կյանքում եւ կանգնել դες թքած ունենալ այդ ամեն ինչի վրա ու ասել վնգստացողներ են, ընդ որում են դատավորները, որոնք իրար կամքը կուրորեն չեն կատարում։ Դիվանագետներն էլ ասել կոշիկ լպստողներ, այո, միշտեր բոլորիս էլ հայտնի է, թե ով ինչա լպստում, որտեղ է լպստում եւ ամենագլխավոր լպստացողը ով է։ Ուրեմն հիմա անցանք զուտ իրավաբանությանը։
Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 28-րդ հոդվածը հռչակում է, որ բոլորը հավասար են օրենքի առաջ։ Արա, բայ իրանց քայլականներ, ես չեմ ասում իմ քայլականներ։ Այդ որ այդ նախաձեռնությունը ներկայացնում եք, բան չի այդքան ուշադիր չեք։ Ձեր խմբակցության падգամավոր մարդու իրավունքների պաշտպանես վերջում որ եկել էր զեկուցման, ով ոնց հասցրեց այդ մարդու հանդեպ անհարգալից վերաբերմունք դրսևորեց ցուցումով, որտեղ իրանք առանց ցուցումի չեն գործի, որտեղ իրանք որ ցուցում չունենան, նշանակում է կողմնացույցը կորցնեն, կարող է իրաց տուն եթալու փոխարեն գնանագնե զանգելի զորա։ Հիմա օրենքի առաջ հավասարության սկզբունքը այս նախաձեռնությամբ գնդակահարվում է։ Այսինքն իրանք ասում են ավելի բեթար բաներ, ընդհանրապես Տիկին Զորաբյանը, որ ասել է ժեղ արտահայտություն, ընդ որում ինքը բառարանից էլ հղում արեց։ Դե իրանք բառարան չեն կարդում, իրանք բառարան կարդալու հավանականություն այնքան է, ինչքան ես Ղուրան կարդամ։ Իրանք պետք է այդքան բառարան, իրանք ասում են, ահա, այս արտահայտությունը կարելի է օգտագործել մարդու վրա ցեղ շպրտելու, նրան հետապնդելու համար։ Այսինքն խախտված է օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքը։ Հաջորդը Սահմանադրության 6-րդ հոդվածի համաձայն պետական մարմինները պաշտոնատար անձին, տեղական ինքնակառավարման մարմինները դրանց պաշտոնատար անձին իրավասու են իրականացնել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ կամ օրենքներով։ Ազգային ժողովի падգամավորի եւ նախագահի հանձնաժողովի նախագահի լիազորությունների դադարեցման իրավական հիմքերը ամրագրված են ազգային ժողովի սահմանադրական օրենքում։ Ազգային ժողովի սահմանադրական ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում ընդամենը 150-րդ հոդվածում նախատեսված է 3 հիմք մշտական հանձնաժողովի նախագահին պաշտոնից հեռացնելու։ Առաջին, երբ դադարել են նրա падգամավորական լիազորությունները, իսկ Տիկին Զորաբյանի падգամավորական լիազորությունները դադարելու որևէ հիմք գոյություն չունի։ Երկրորդ, երբ ասում եմ, նախագահը ինքը հրաժարական է տվել, Տիկին Զորաբյանը այդպիսի նախաձեռնությամբ հանդես չի եկել, եւ երրորդը, որ Տիկին Զորաբյանը պետք է հեռացված լինի կամ դուրս գա Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, որպիսի բան գոյություն չունի։ Այսինքն ինչ է ստացվում, ժողովուրդ ջան, որ մենք առնչվում ենք սահմանադրական կարգի հերթական տապալման փորձի հետ։ Սահմանադրական կարգի տապալումը այն չէ, որ մենակ գրող ես ազգային ժողովի վրա։ Սահմանադրական կարգի տապալում դա այն է, ես որպես իրավաբան կարող եմ պնդել, որ դա սահմանադրությամբ կարգավորվող հարաբերությունները կարգավորող նորմի դիտավորյալ խախտումն է։ Իսկ սահմանադրության մեջ հստակ գրված է 96-րդ հոդվածում, որ падգամավորը, բնական падգամավոր ասելով նկատի ունեցում նաև մշտական հանձնաժողովի նախագահը։ Падգամավորը չի կարող թե պաշտոնավարման ընթացքում եւ թե դրանից հետո հետապնդվել падգամավորի գործունեության ոլորտում իր արտահայտած կարծիքի կամ քվեարկության համար։ Իսկ այն որ պատերազմական գործողությունները, ընդհանրապես ռազմական գործողությունները դա ազգային ժողովի գործունեության տիրույթում են, սրա վառ ապացույցն է, որ սահմանադրության համաձայն պատերազմի հայտարարում ազգային ժողովը։ Տիկին Զորաբյանը չի խոսել լուսնի մասին կամ չգիտեմ արեգակի մասին, խոսել է մեր իրականության մասին։ Եվ գիտեք, մենք միշտ թող Տիկին Զորաբյանն էլ, պարոն Աբովյանն էլ հավաստեն, մեր կուսակցության ղեկավարը մեզ միշտ ասել է. Ձերդ մնացեք անհարկի քաղաքական գնահատականներից։ Բայց տեսեք, մենք դրա համար էլ հետևել ենք այդ հորդորին, այդ կոչին, բայց այսօր արդեն դրա ժամանակը չի։ Այսօր արդեն մենք պետք է հնչեցնենք քաղաքական գնահատական, գիտեք ինչի։ Որ տեսեք, դեպքեր են եղել, երբ այսինչ կամ այնինչ պաշտոնյային ձերբակալել են եւ անմիջապես դուք լրագրողները օգտվելով ձեր իրավունքից մոտեցել եք մեզ, հարցրել եք, ասել եք դուք գտնում եք որ սա քաղաքական հետապնդում է։ Մենք որպես կանոն ասել ենք ժողովուրդ ջան, սա դեռ մենք հակված ենք դիտել որպես իրավական գործընթաց, դրա ավարտից հետո արդեն կհնչեն քաղաքական գնահատականները։ Իհարկե, եթե խախտումները բացահայտ եւ անվիճելի չեն եղել։ Այս դեպքում բացահայտ է եւ անվիճելի։ Նորից եմ կրկնում, ուզում եմ այս մասը մեր հարգելի ազգաբնակչությունը, մեր հարգելի լրագրողները ֆիքսեն։ Եթե ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը սպառիչ թվարկում է մշտական հանձնաժողովի նախագահին գահանքեց անելու հիմքերը, եւ այդ հիմքերը չկան, եւ այս պայմաններում առանց ամոթի զգացումը գրպանած, բարոյականության հետ լրի վերջնաշվարկ կատարած մարդիկ նախաձեռնություն են դրսևորում առանց ամաչելու։ Սա ոչ այլ ինչ է, նորից եմ կրկնում, քան սահմանադրական կարգի տապալման փորձ եւ ի վերջո սրա գնահատականն է քաղաքական հետապնդում։ Եվ ես վախենում եմ, որ
Այս տրամաբանությամբ երկիրը ղեկավարելու դեպքում ազգային ժողովի նախագահ նիստերը կսկսի ոչ թե բարև ձեզ հարգելի գործընկերներ, այլ վախենամ թե ասի սալամ ալեյքում։